սոցիալական ցանց, ինչպես գրել սոցիալական ցանց Node.js-ով, Express-ով, Socket.io-ով, Redis-ով, բայց քանի որ նույնիսկ մի ժամվա մեջ չի հասցնելու դրանք ասեմ, որոշեցի կենտրոնանամ ամենագլխավորի վրա, որը որ մեխն ու առանցքն է այս ամեն ինչի ու դոկումենտացիան դրանից քիչ է, այսինքն կարող է օգտակար եղնի ձեզ։ Երկու հատ արագ հարց ուղղակի էլի, ձեզանից ովքեր են, որ ակտիվ JavaScript-ով ծրագիր են գրում էլի, այսինքն ամեն օր այդ գործին են։ Հա, իսկ React-ով։ React-ը JavaScript-ը։ Հա, այդ լավ է, որ React-ից դեռ շատ գրող չկա, ինձ քիչ վատ դրության մեջ կդնեք։ Ուրեմն ոնց գրել React-ով այդ սոցիալական ցանցը Sublime text-ով։ Սրա մասին էր խոսակցությունը այսօրվա ամբողջ։ Շնորհակալ։ Լավ, կատակ։ Ուրեմն այս բանի մեջ սա GitHub repo-ի անունը արդեն հայտնի է, ուղղակի դեռ չեմ գցել, որովհետև կարող է ընթացքում մենք ինչ-որ բան գրենք, դա էլ հետո միանգամից commit արվի։ Արագ, չգիտեմ, նկարելով է թե ինչով է վերցնեք, բանի ելնելու է github.com Marukyan React.js Store example։ Ուրեմն React.js-ը բան է, front-end framework է, web բանի, տենց ասած, web-ի համար, գրվել է Facebook-ի կողմից։ Երեկվա ամենահետաքրքիր խոսակցությունը այս թեմայով էր, որ ծանոթ JavaScript developer կա, որ սկսնակ է, ասացի, բա ինչով ես զբաղվում, ինչ ես անում, ասավ դե ուզում եմ արդեն AngularJS սկսեմ սովորել, ասացի դե React սովորի մի անգամից, ավելի հեշտ, ավելի լավ բան է, բա այդ ինչ կարա լինի, որ Google-ի գրածից լավը լինի, դե ասի Facebook-ին է, ու տենց անհարմար պաուզա եղավ այդտեղ։ Ուրեմն շատ է համեմատությունը գնում AngularJS-ի ու React-ի մեջ, բայց իրականում շատ տարբեր են։ Երևի առաջինի։ Հա, ես տենց Angular-ով լուրջ որևէ բան չեմ արել, ինձ համար դժվար է համեմատել։ Ուղղակի այն գիտեմ, որ React-ը Angular-ի արածի շատ փոքր մասն է անում, բայց այդ փոքր մասը լավ է անում։ Այսինքն React-ի մեջ չկա native router-ներ, հա, ինչ որ տենց ինքը շատ unopinionated է, շատ քիչ բան է քեզ պարտադրում ու շատ քիչ բան է առաջարկում։ Շատ մեծ ազատություն կա developer-ի վրա։ React-ի ամենա բան, այսինքն մի հատ նախ ես ցույց տամ այն սոցիալական ցանցը, որ գրվել է, որը հիմա live է, բայց դեռ տենց շատ հանրայնացած չի, ուղղակի նեղ շրջանակներում է գործում։ Ցանցը շատ նմանություն ունի Facebook-ին, ու հենց իմաստն ինչ էր, որ React-ը ես ընտրեցի այս բանի համար, որովհետև մտածեցի, եթե ինչ-որ մի բան գրել է Facebook-ը, հենց իր Facebook-ի համար, որովհետև հենց հիմա սա կիրառվում է Facebook-ի մեջ։ Facebook-ի մեջ եթե view source անեք կոմենտների բաների մեջ ու մնացած էլի տենց մանր-մունր տեղեր իրանք կամած ներդրում են։ Այսինքն քանի որ մեծ կոդ բազայի ամբողջը չեն կարող փոխեն երևի, բայց կամած գալիս է։ Հա, ասի Facebook-ի գրած tool-ով Facebook-ին կսպանենք, էլի, լոգիկան այդ էր։ Ուրեմն ցանցա որտեղ մարդիկ post-եր են անում ինչ որ, հետևում են իրար, ուղղակի տարբերությունն են, որ մարդիկ հետևում են մարդկանց կոնկրետ interest-ին, էլի։ Օրինակ եթե ինչ-որ մեկը գրում է կոնկրետ կոմեդիի մասին, դու իրա մենակ կոմեդին ես հետաքրքրվում, իրա կատուների ֆոտոները չես տենա, ասենք թե եթե կոմեդիի մեջ կատու չգցի իհարկե, հա։ Հիմա այ post անելուց ինչ որ կատեգորիա ես։ Հա, ամեն մեկը post անելուց, այդտեղ իրա post-ի պատուհանի վրա ունի interest-ների ցուցակ, որոնցից ընտրություն է կատարվում։ Հիմա ինչու՞մն է բանը, էլի, այս ամեն ինչը, այդտեղ ինչ որ կա այս ցանցի մեջ գրված է բացարձակ React-ով։ Ամենասկզբից Backbone.js-ի օգտագործել routing-ի համար, հետո էդ էլ հանեցի, որովհետև React-ի կոմպոնենտ գտա պատրաստի, որը routing-էլ է կատարում։ Ամեն մի բան այստեղի կոմպոնենտը, օրինակ այս post-ը, մի հատ հոդվածի կտորը, դա մի հատ React կոմպոնենտ է։ Մի հատ բանը, այս comment-ների box-ը, որ կա իր տակը, սա մի հատ առանձին React-ի կոմպոնենտ է։ Իրանք իրարից անկախ, իրարից առանձին, երբեմն իրարից էլ անտեղյակ են գործում, ու հետաքրքիր բանը որն է։ Հիմա նայեք, այն family կողքի սրտիկը տեսնում եք, չէ՞, ասենք այդ follow անելու բանը։ Այս նույն մարդու մյուս հետաքրքրությունները ստեղ ենք տեսնում։ Օրինակ երկու հատին follow անում եմ, մնացածին չէ։ Հիմա հարցը հետևյալն է, եթե ես ստեղ family-ին follow անեմ,
մի անգամից տեղել կտենամ, որ follow եմ անում, հա։ Հազար ձև կարելի է իրականացնել, դե ոչ մի բարդ բան հələ չկա, հա, բայց ուղղակի React-ը թույլ է տալիս շատ հեշտ ու սիրուն իրականացնել սա։ Ու այդ React-ի view-երին հեսա կանդրադառնամ ոնց է հենց view-ն ստեղծվում, հետո կգանք սրան արդեն, հա, ոնց ունենանք իրարից անկախ, իրարից անտեղյակ կոմպոնենտներ, բայց որոնք սնվում են միևնույն բազայից, հա, սա ինքը ստանում է notification, որ դու պետքա արդեն սիրտդ փոխես վիճակը։ Ստեղ տենց առանձնապես շատ բարդ ու խուճուճ բաներ չկան։ Ես այս օրինակը երեք ահագին շատ բան ջնջել եմ մեջից, մաքսիմալ պարզ մի հատ բան թողարում, որ այդ մի հատ պարզ բանի վրա մենք կարենանք ուսումնասիրենք, ստե առանձին local host-ի վրա սարքած է։ Ուրեմն այս մարդուն չունենք, sense պիտի անենք։ Sense մի հատ ուղակի օրինակի համար պատ եմ վերցրել, մի երկու հատ comment ունեմ։ Ահա։ Հիմա React-ի կոմպոնենտները ինչպես են ստեղծվում։ Հեսա տենանք React-ը JS-ա, թե JS չի։ JavaScript-ա, թե JavaScript չի, որովհետև տենց տպավորություն ըլնում է։ Այս React-ի օրինակ, մի հատ օրինակ է կոմպոնենտի։ Կոմպոնենտը մեր view-ն է, այսինքն ներկայացումը։ React-ը համարվում է դեկլարատիվ ներկայացման ձև, այսինքն դու հայտարարում ես, թե քո view-ն, քո տվյալ դեպքում post-ը կամ comment-ները ինչ տեսք պետք է ունենան ընդհանրապես։ Դրանից հետո կարող է ինչ-որ գործողություններ վրան դնես, եթե կլիկ արվի, ինչ գործողություն կատարվի, հա, բայց իրականում հենց կոմպոնենտի մեխանն է, որ պետք է ինքը ներկայացնում կատարի։ Render ֆունկցիայի մեջ return ենք անում կլոր փակագծերում, տալիս ենք HTML, այս մի քիչ տարօրինակ է արդեն տարօրինակ է, որովհետև սա sense JavaScript չկա։ Այս ֆորմատը համարվում է JSX, որը որ շատ հեշտ է գրելուց development-ի ընթացքում շատ հեշտ գրվում է, ու բանով Gulp-ի կամ Grunt-ի սկրիպտերով ինքը բան է եղնում, convert է եղնում, normal JavaScript-ա դառնում, հեսա օրինակն էլ ցույց կտամ, կոնկրետ սա ինչա դառնում։ Սրանից չվախենաք, էլի, իրականում սա մարդիկ ասում են ավելի լավ է հենց մաքուր JavaScript գրենք կամ բան, բայց սա շատ հեշտացնում է իրավիճակը, շատ հեշտացնում է։ Կոմպոնենտը ինչ Չունի։ Style-ել ենք կարում գրենք, class-ել ենք կարում գրենք։ Կգրես, բայց anti-pattern կլինի։ Չէ, պետք է չանես։ Պետք է render-ը մենակ վերադարձնի view։ Render-ը գործողություն ավելի լավ չկատարի, հա։ Ես չեմ փորձել ճիշտն ասած, ես կարծեմ փորձել եմ, բայց հիմա մտքից չի, կարծեմ եղել է, բայց հիմա չունեմ տենց օրինակ։ Ստեղ միակ պարտադիր բանը, էսա կասեմ։ Հա, ասա։ Ասենք sense plain HTML-ա, չէ, ինչ որ մետա բան չի, template engine չի, բան չի, մաքուր, սիրուն HTML։ Այս մասում հա, այսինքն return-ի այս կլոր փակագծերի մեջ HTML-ա, բայց դե JavaScript-ի բանը փոփոխականներ ես կարում դու դնես, այսինքն template-ի դա։ Օրինակ մենք կարանք ստեղ ունենանք բանի փոխարեն ինչ որ կան հավասար է 1, հա, հայ կողքը գրենք կա։ Այս mustache style-ով այդ փոփոխականը մեջը մտնում է։ Ուստի կարանք map-էլ անենք ինչ որ բաներ, օրինակ եթե սա massive լինի, կարանք ասենք կա map function ինչ որ բան ու էլի return, այսա հետաքրքիր պահ է, էլի return այդ ամեն ինչը։ Կամ return մի քիչ ավելի դաժան։ Չէ ենք անել։ Չէ, գործություն մենք ուղղակի ցուցակը ցույց ենք տալիս։ Հիմա միակ պարտադիր բանը, որ պետք է լինի React կոմպոնենտի մեջ, դա render ֆունկցիան է։ Մնացած ամեն ինչ պարտադիր չէ, այսինքն get initial state-ը տալիս է բանից մեր view-ի նախնական վիճակը, ինչ փոփոխականներ ունենա ամենասկզբից, որ այդ փոփոխականների հիման վրա ինքը գործողություն կատարի։ Հա։ Այս պարզ օրինակի վրա նայենք, հեսա կանցնեմ real են comment-ներին ու post-ը կցույց տամ։ Ուրեմն մենք return-ում կարանք բան ունենք, նախնական վիճակը օրինակ կարանք ունենանք comment count make, հա, comments ու massive, որտեղ կա արդեն ասենք comment-ներ։
Այդ նախնական վիճակն է։ Կարելի է նախնական վիճակը տալուց ստանալ տվյալ Ajax-ով։ Կարելի է ստանալ ուրիշ JavaScript կոմպոնենտից, որը որ պատասխանատու է տվյալներ տալու համար։ Ինքը render կլինի դատարկ, հենց նա գա ինքը նորից վերա render կլինի։ Ուրեմն React-ը ինչով է արագ, ինչ են իրանք խոստանում, ասում են ինչն է տարբերությունը, էլի React-ի, Angular-ի, մնացած տեսակի front-end այս բաների, էլի view-երին։ Սա MVC pattern-ի մենակ view-ն է։ Չնայած այդտեղ MVC առանձնապես չկա էլ, բայց սա մենակ view-ի մասն է։ Ուրեմն երբ որ այս ցուցակ ունենք, հա, ասենք թե այս ցուցակը 100 հատ դառնա կոմենտների, ու ինչ որ մի հատ կոմենտ ես այդտեղ ջնջեմ։ Ինքը այդ 100 հատն էլ նորից render չի անում, որ նկարի էկրանի վրա։ Պահում է վիրտուալ DOM, այսինքն այս React-ը, այս նույնը ինչ որ ես ունեմ, վիրտուալ հիշողության մեջ ինքը պահում է դա, այնտեղ կատարում է փոփոխությունը, div-ը անում տարբերությունը ու մենակ render արվում տարբերությունը։ Այդ տարբերությունը կարող է լինի մենակ background color-ը օրինակ։ Ու դրանով ինքը, ասենք, տեսանելի չի թռվռում այս բանը, հա, չի նկարում, ջնջում ինչ որ բան, հա, շատ հեշտ ու հանգիստ փոխվում, հա։ Ես բան եմ արել, մի վայրկյանանոց delay եմ դրել, հա, որ մենք տենանք աչքով, երբ որ սեղմում ենք անմիջապես գույնը փոխում է, երբ որ բազայից պատասխանը գալիս է, որ ջնջվեց այս ակութազա ցուցակը, ինքը արդեն կորչում է ստեղից։ Այդ delay-ը հանեմ շատ ավելի արագ կլինի, այն կարմիրը չենք տեսնի։ Նոր comment ավելացնելուց ուղղակի էլի delay ունեմ։ Ինքը այս վիճակում, ուշադրություն դարձրեք, ես որ submit եմ անում, ինքը ուղարկում է բազա, անմիջապես նկարում է ստեղ։ Քանի որ ես անմիջապես տենամ իմ comment-ը, բայց քանի որ ես դեռ չունեմ այս comment-ի ID-ն, ինքը դեռ չի ասել բազա auto increment ID չի ստացել, հա։ Խաչի չունեմ ստեղ նոր comment-ի դեպքում։ Երբ որ հասնում է բազա, պատասխանը ստանում է, նոր comment-ների ցուցակը գալիս է բազայից, նկարում է նոր խաչը հայտնվում է։ Հիմա նայեք երկրորդ անգամ։ Խաչ չկա։ Հիմա արդեն կա։ Այդ delay-ը հանեմ, ավելի արագ կլինի։ Այդ ընթացքում Աստվածչյանի դիբիում մի բան տրացվեց կամ ես ինչա կատարվել։ Դու ինչ ուզես, այնեք կկատարվի։ Այսինքն այդ handle-ը վերբոտ կատարվում։ Հա, դու որոշի դա։ Ես ուզում եմ այդ կանաչը թոմը դրածա միջև success-ը չի գալի, չի հանում, չէ՞։ Հա։ Դե կարա այնտեղից fail գա, դու այդ կանաչի տեղը գրես չկարեցա submit անեմ, click to retry, ոնց է Facebook-ը ասում, այսինքն այդ սա ազատ է։ Հենց այդ է բանը, որ ոչ հիմա մի քանի հատ ավելացնեմ տենց, հա, որ մենք իր աշխատել արագությունը տեսնում եք։ Ավելացնելուց ավելանում է միայն բան էլի, ամբողջը render չի անում։ Մենակ այդ մի կտորը ջնջվում է, այդ մի կտորը հանվում է։ Հիմա ստեղից այս JSX-ը convert-ը բան է եղնում, փոխվում է իրականում ես ասեցի կարող անեք Gulp-ով ու Grant-ով, բայց Gulp-ով խորհուրդ չեմ տա անեք այդ build script-երից։ Gulp-ը խնդիրներ էր տալիս, ինքը explicit ուզում է որ ամեն մի React ֆայլի մեջ դու require անես React կոմպոնենտը, հետո Gulp-ը խնդիրներ էր տալիս նաև backbone-ի JavaScript jQuery-ի հետ։ Մի խոսքով ամենահեշտ տարբերակը, որ ես ի վերջո եկի հասել եմ, դա Grunt-ի ֆայլն է, որտեղ կա բան։ Այս Grunt-ի task-երն է, հա, այստեղ մի հատ ունենք։ Ուրեմն register task browserify։ Այս browserify task-ն անում contrib watch sas minified։ Օպա։ Browserify-ի մեջ transform բանի մեջ ունենք Grunt React, երևում է, չէ՞։ Grunt React browserify։ Վերջ, ինքը արդեն այս Grunt React-ը մեր սարքած են JavaScript-ի մեջ HTML-ները սարքում է valid legal JavaScript։ Վերջը մի հատիկ ֆայլ է ստացվում, այսինքն մենք հիմա ստեղ ունենք բաներ։ Main JavaScript dispatcher, conf, ունենք store-եր, որտեղից տվյալներն է գալիս, ունենք page-եր, ունենք կոմպոնենտներ առանձին։ Real պրոյեկտում ավելի շատ է, այս մաքրազարդել եմ ձեզ համար, հետո կգցեմ GitHub գնայք։ Ուրեմն main ֆայլը սկսվում է ասենց, load ենք անում մի հատ router locations, router-ը բանն է հենց, React-ի կոմպոնենտ է։ React-ի պատրաստի կոմպոնենտ է, ոնց որ բոլոր կոմպոնենտներն հենց էլ router-ը։ Ինքը ոչ մի specific բան չունի, ընդհանրապես անում router-ը ու անում մի փոքր routing։ Ինքը location path, եթե slash-ով կանչենք
homepage-ը կգնաս render կանես /ds էլի homepage-ը post ID-ով կգնաս կոնկրետ հոդվածը կբերես։ Ու այս ցուցակը արդեն մեծանում է դեպի ներքև։ Not found-ի handler էլ ունի ինքը։ React-ի լավ կոմպոնենտներ պատրաստի մի հատ կայք կա, որ հենց իմ readme-ի մեջ կա, այդպես է, pre-built nice components։ Երբ որ ես այս React-ով սկսեցի գրելը, դենց փետրվար ամսին էր, այս ամեն ինչը դեռ չկար, հում էր, լիքը բան շատ երկար տանջվել եմ, հիմա նայում եմ արդեն այս բանի React Rocks բանի մեջ պատրաստի crop անելու կոմպոնենտ կա, օրինակ նկարը upload անելու կա, chart-եր կա, մի խոսքով։ Բան հավաքածու, հա, այդտեղ լիքը բան կա, շատ սիրուն ներկայացված է։ Հիմա գանք մեր բանին, կոմենտներին։ Այս մեր կոմենտների կոմպոնենտն է, բանը։ Single comment։ Single comment-ը դա մի հատիկ կոմենտն է ստեղ։ Մի հատիկ։ Ես ունեմ մի հատ էլ post component բան, post comments, որը իր մեջ պարունակում է ամբողջ այս ցուցակը, դրան ավելացրած վերևի քանակը, դրան ավելացրած այս ավելացնելու պատուհանը, հա? Single comment-ը այս մի հատիկ comment-ն է։ Հիմա նայենք սա ինչ է անում։ Single comment-ի մեջ դուք ազատեք ինչքան ուզում եք ֆունկցիաներ սահմանեք, հա, get initial state-ից բացի, ես ունեմ օրինակ formatted time։ Time-ը ես բան եմ անում, ձև եմ տալիս 5 վայրկյան առաջ, 10 վայրկյան առաջ Facebook-յան վիճակով, այդ էական չի այդքան։ Comment remove handler։ Այս ֆունկցիան կանչվում է, երբ որ մենք սեղմում ենք այն խաչիկին, որ comment-ը ջնջենք։ Boon render-ը։ Ուրեմն render-ը անում է these props comments։ Դա ով է նայում այդ կոմենտները հիմա։ Կոմպոնենտը ոնց է հասնում, հա, կոմպոնենտին երբ որ մենք render ենք անում, ինքը ոնց է ստանում են comments պարամետրը։ Դա ստանում է props-ի միջոցով։ These props, այն ամենավերևը տեսնում եք, these props ու get comment, այսինքն props-ի մեջ գալիս է այն բոլոր ատրիբուտները, որը մենք կոմպոնենտը կանչելուց տվել ենք։ Եթե գրեմ these props user ID, կգա այնտեղ ինչ որ user ID եմ տվել։ These props key կգա իր key-ին։ Բարձա։ Սրանից հետո ինչ որ ստուգումներ, comment-ի այդ խաչիկը ցույց տամ թե ցույց չտամ, եթե տվյալ user-ն է նայում ցույց տամ, եթե ուրիշ մարդ է նայում ցույց չտամ, որտեղ ուրիշ մարդ իրավունք չունի ջնջելու։ Հիմա եկանք հասանք տեղ։ Այս էլ մեր single comment-ը, որին կարող ենք inline style տանք, որովհետև նոր ավելացրած բան ջնջված comment-ի վրա background color-ը ես տեսակ այնտեղ հենց կարմիր է դրվում, այս այդ կարմիրությունն է։ Հիմա խաչը ուր է մեր, այս ներքևը ունենք remove comment class։ Դիվերի վրա class-ը տրվում է class name ատրիբուտով, որտեղ class-ը reserved է JavaScript-ում, սենց է լուծումը տրվում։ Remove comment class։ Այս class-ով որոշում եմ խաչը ցույց կտամ, թե չէ, հա, կամ hidden կլինի, կամ կլինի հենց ինչ որ այդ խաչը նկարող բան է։ On click, այսինքն իր վրա արդեն ես handler դրեցի, ինչա կատարելու on click, this comment remove handler։ Այսինքն hidden մեկը խաչը։ Ըլնում է, բայց hidden ալնում էլի։ Հա, բայց ինքը action ունի, որ եթե class-ը վայցանես երևա, սխմես էլի կաշխատի։ Հա, կաշխատի։ Սենց տենենց այս ստուգում բազայում էլ կա։ Հա, կաշխատի, բայց քեզ ոչ մի բան չի տա էլի դա։ Հիմա կանչելու է on click-ի ժամանակ comment remove handler։ Եկանք տենանք էսով է, comment remove handler։ Ինքը ստանում է այս տվյալ comment-ի ID-ն, քանի որ ինքը single comment է, մի հատիկ comment է, ինքը ունի ID, text եւ այլն։ Այս ժամանակը քիչ։ Ուրեմն this set state երկրորդ, երրորդ, չորրորդ ամենակարևոր բանը սա է։ React-ի render ֆունկցիան աշխատում է ամեն անգամ, երբ որ կատարվում է set state։ Դու իրան տալիս ես նոր comment-ների ցուցակ օրինակ, հա, դու իրան տալիս ես comment-ի տեքստի փոփոխություն։ Set state-ով, եթե տրվածդ փոփոխականները style եմ հիմա ես իրան տալիս։ Style-ը ամենավերևում դատարկ է սահմանված։ Նայեք initial state-ում style-ը դատարկ օբյեկտ է։ Ինքը նայելու է տեսնի ներկա վիճակում այդ style-ը ու իմ տվածը իրարից տարբերվում են թե չէ։ Եթե տարբերվում են նոր render կգնա, չեն տարբերվում ոչ մի բան էլ չի գնա։ Վտանգ չկա, եթե դուք խոսքի 10 անգամ նույնը կանչեք բաներ։ Հիմա գույնը փոխում է ու գալիս է կանչում է comment actions։ Comment actions remove։ Comment actions-ը դա այն բանն է արխիտեկտուրնի, ասենց ասեմ, մասն է, որը որ պատասխանատու է տարբեր տեղ միևնույն comment-ների ցուցակը պահելու համար։
ամենաբարդ ու տենց ասած ոչ պարզ հանգամանքը սա է եղել React-ը գրելուց, հա, որովհետև շատ քիչ դոկումենտացիա կա մենակ Facebook-ի ռեկոմենդացիան, թե ոնց է պետք դա անել։ Հիմա հետաքրքիր բանը ցույց տամ ու կգնամ դրա գրաֆիկին, էլի, բանին, դիագրամային։ Հիմա նայեք ստեղ։ Ինքը ուղարկում է ինչ որտեղ ասում է ջնջի այս կոմենտը, վերջ։ Այլևս ես տեղյակ չեմ։ Կջնջվի, չի ջնջվի, հա։ Երբ որ ջնջվի, այս կոմենտն էլ չի լինի։ Բայց ես ստեղ չունեմ այս կոմենտը ջնջելու հետևանքներ, որ գամ, remove անեմ այդ կլասը կամ ինչ որ բան անեմ։ Ամբողջ այս դիզայնի ուրեմն իմաստը ըստ Facebook-ը հայերի, Facebook-շիների ասում որ պետքա քու data flow-ն տվյալների այդ ընթացքը ասեմ, հա, միակողմանի լինի։ Պետք է չլինի MVC-ի նման, որովհետև MVC-ն դա լավ չի անում։ Ես ճիշտն ասած երբեք չեմ սիրել MVC, մանավանդ սրանից հետո առավել եւս, հա, MVC-ով գրած ինչ որ ասենք ցանկացած բան վերջում սենց է դառնում, որովհետեւ երբեք չես կարա ստերիլացնես միևնույն կոնտրոլերը, միևնույն մոդելի, միևնույն view-ի հետ։ Միշտ լմա որ ինչ որ ուրիշ view այդ նույն բազայի մոդելի հետ աշխատում է, ու ասենք սենց ինչ որ պատկեր է վերջում ստացվում։ Խառը ու շատ դժվար հասկանալի։ MVC-ի բանի դեպքում Flux design-ա կոչվում արխիտեկտուրնի։ Այս Flux-ի մասին Facebook-ը ունի մի հատ շատ փոքր կլաս, ինքը տալիս է, ասում է, կարաս դա օգտագործես, կարաս դու գրես, սա ընդհանրապես design pattern-ա, ոչ մի պարտադրանք։ Ուրեմն մեր view-ն այս React component-ն է։ Մեր view-ն էսա։ View-ն ստանում է տվյալ story-ից։ Տվյալ դեպքում ինքը ստացավ բանից, ճիշտ է, իրան կանչող component, իրան տվեց comment-ների ցուցակ։ Նա էլ ստացել էր story-ից, էսա կգնամ story։ View-ն կատարում է որևէ action, ասենք ջնջել։ Բարձացավ վերև, եկավ գլխավոր dispatcher-ին, dispatcher-ը singleton class է։ Ինքը միակն է ամբողջ այդ սաղ էջերի մեջ comment-ների գծով մի հատ class է դրա պատասխան։ Ուրեմն dispatcher-ը գնաց բազա ջնջեց, հետ եկավ, ինչ որ բաներ արավ, գործողություններ արավ կամ ավելացրեց։ Dispatcher-ը story-ն ասավ, որ փոփոխություն կա։ Store-ը տեղյակա պահում իր ներքևը գտնվող view-երին։ Հասկանում եք, view-ն ուղարկեց գործողությունը ու view-ն էլ սպասում է։ Կգան dispatcher-ից պատասխան, որ բանա փոխվել, կանչի նորից այդ ցուցակը render արա, կանի, չի գա պատասխան, ինքը ոչ մի բան էլ չի անի։ Այս շատ հեշտացնում է իրավիճակը, որովհետև այս նույն store-ը, եթե մենք 10 տեղ ունենք այս comment-ների ցուցակը, կամ այն սրտիկները, կամ ինչ որ thumb-up-ներ, հա, այս նույն store-ը այդ 10 view-երին էլ ուղարկում է, որ թազա բան կա, render արեք նորից ձեր component-ը։ Բարձա։ Հիմա տենց լավ վառ օրինակը ցույց տալու համար post-ից մեջ, առանձին post-ի մեջ ես այս բանից 2 հատ սարքեմ հիմա իրա քին փոխեմ, որովհետև հակառակ դեպքում render չի լինի, դե։ Իմիջիալոց գալ բանը grant task-ը run անելուց մի անգամից այնտեղ մեջ են հենց դրած որ ոչ անեմ, ֆայլը փոխվեց, ինքը նորից ամբողջ JavaScript-ը render անում, մի հատ main.js-ա տալիս մեզ։ Հիմա եկանք ստեղ։ Absolutely նույն կոմպոնենտն է 2 հատ render արած։ Երբ որ ես ստեղ ջնջում եմ comment, 2 տեղից է ջնջվեց։ Կարմրեց մենակ ստեղ։ Ինչի, որովհետև single comment-ի մեջ էր կարմրացնողը։ Հիմա նայեք հետաքրքիր բան է։ Նոր comment ավելացնելուց, երբ որ կանաչում է ֆոնը, ֆոնը կանաչացնելը գալիս է բանից, իր ավելի վերևի կոմպոնենտից։ Դրա համար 2 տեղն է ֆոնը կանաչալնելու։ Այսինքն էս էլ է ձեր վրա։ Ուզում եք դրեք, որ հենց ինքը render անի այդ գույնը, մինչև պատասխանը կգա, ուզում եք այն գլխավոր dispatcher-ին ասեք, որ ինչ որ բան ջնջվի, դու այդ կամ ինչ որ բան ավելանա, դու այդ նոր ավելացրած է ինձ տուր առանց որևէ ID, կանաչ գույնով։ Հետաքրքիրն է, որ այս 2 post-երը, այս 2 կոմպոնենտները, իրանք իրարից decoupled են, էլի, իրանք կապ չունեն իրար հետ ընդհանրապես։ Իրանք երկուսն է սնվում են միևնույն story-ից, որը որ global action-ների է պատասխանում։ 5 րոպե է մնացել ինձ։ Ես արագ այդ story մասն է ցույց տամ, որ եթե հետո նայելուց լինեք քիչ հարց առաջանա, էլի։ Ունեմ step up կա stores, story տակ կա comments։ 3 հատ ֆայլի մեջ եմ դարձրել հարմարության համար comment actions։ Կարելի է comment create անել, կարելի է remove անել։ Երկուսի դեպքում comment store class ունեմ, որը որ հենց dispatcher-ի բանա, ժառանգորդն է։ Իրա մեջ կա dispatcher index։ Այստեղ արդեն սահմանվում է, եթե comment create արվե, ինչ գործողություններ անեմ, եթե comment remove արվե, ինչ գործողություն անեմ։ Ամեն անգամ ինչ որ բան անելուց հետո comment remove եմ անում,
կամ այնտեղ բանեմ add new եմ անում, հետո կանչում եմ get from db, այսինքն db-ից նորից բերում եմ բանը ցուցակը։ Ու ամենավերջի կարևոր этаպը get from db ֆունկցիան ուր է։ Իր գործն անելուց հետո Ajax-ով comment-ները ստանալուց հետո կանչում է comment store emit change։ Ինչքան քեզ բաժանորդագրված comment box կա, սաղին ասա որ փոփոխություն ա եղել։ Հա։ Հիմա ով է սրան բաժանորդագրվել։ Այդ պահը մենք պետք է դրանք post comments-ի մեջ։ Երկու հատ ֆունկցիա կա, component did mount, component will unmount։ Իրականում did-ը will-ը տարբեր են, տվյալ դեպքում նույն բանն են անում, ասենց դեզեմ։ Ուրեմն comment store add change listener դու կոմպոնենտը render անելու ամենասկզբից ասում ես change listener գրանցի add story մար ես ուզում եմ ստանամ, հա, բաժանորդագրվում եմ, բանը լի ինձ կասես։ Ու մի անգամից կանչում է թազա ցուցակ։ Comment բանը այդ ձեր view-ն unmount լնելու ժամանակ remove change listener, անկապ ինչ որ event-ներ չգեներացվի երրորդը։ Երկու դեպքում էլ կկանչես on change ֆունկցիան, ես կգնամ set state կանեմ, այդ comment story get comments-ը։ Այսինքն ես կվերցնեմ այդ story-ից թազա ցուցակը comment-ների, set state կանեմ։ Set state-ը բանա, չէ՞։ Set state-ը հենց render-ից վիճակն է տալի թազա, ասում եմ թազա ցուցակ։ Փոխված կլի ցուցակը render կգնա, չի լինի, ոչ հիմա դու չեք տենա էկրանի վրա։ Բարի։ Հարցերի համար բան կանենք։ Հիմա հեսա Ռուբոտ Զաձանը այստեղ պրեզենտացիան շատ հետաքրքիր, շատ ծիծաղալու բաներ ալելու։ Ուրեմն այդ պրեզենտացիան ես էլ եմ ուզում մասնակցեմ։ Կմասնակցենք դրանից հետո դուրս coffee break-ի ժամանակ բան։ Իրա ձեր կարծիքը, ձեզանից feedback լսել ու մի քիչ խոսանք այս թեմայով։ Ասա։ Ինչքան հասկացա GitHub-ում կա, չէ՞։ Հեսա ես գցում եմ GitHub-սա, հասցեն նախորդ տվել եմ, որ իմանաք, քանի որ այս React.js store example sense է գնալու, state կարակ մի հատ copy անեք բանը։ Ստե նաև մի երկու հատ հղում եմ տվել։ Իմիջիալից այս future, որ գրել եմ React Native-ը թույլ է տալիս բացարձակ, մաքուր այս տեսակ JavaScript գրել ու վերջում ստանալ mobile app, Android եւ iPhone։ Դրանով արդեն աշխատում են Facebook-ի Ads-երի app-ը, որը որ ունի սարսափելի քանակի էկրաններ, չարթեր, բարդ ֆունկցիոնալ, գրածա բացարձակ JavaScript-ով, բացարձակ iPhone, Android ծրագրավորումից անտեղյակ մարդկանց։ Դա թույն բան է։ Բա։ Դե, մերսի շատ։